Արի ողջույն սիրելիներ։ Հրոմիացներին ուղղված իր նամակի մեջ Պողոս Արաքյալը նրանց հորդորելու համար հետևյալ միտքն է տալիս։ Եվ ոչ միայն այսքանը, այլև parzenում ենք մեր նեղությունների մեջ ինքës, քանզի գիտենք, որ նեղությունները համբերություն են բերում։ Համբերությունը փորձառություն, փորձառությունը հույս։ Հույսը երբեք չի աչացնում, որովհետև Աստուծոսը սփրված է մեր սրտերում սուրբ հոգու միջոցով, որ տրված մեզ այո سيدներ նեղությունները বেরում են մեզ համբերությամ։ Տեսեք թե ինչքան նեղություններ են կրում մեր ժողովուրդը։ Տեսեք թե քրիստոնյաները այս աշխարհում ինչքան նեղությունների մեջ են։ Բայց չէ որ այդ նեղությունները বেরում են փորձառության, համբերության, երբ մենք կարողանում ենք ճիշտ համբերություն դրսևորել նեղությունների մեջ՝ հույս ունենալով աստծո օգնականությանը։ Ահա այստեղ է ճախտիկը։ Ինչու՞ պիտի մենք համբերենք նեղություներին, որովհետև գիտենք, որ Տերը մեզ չի թողնում, որովհետև վստահ ենք, որ Տերը մեզ հետ է։ Եվ Պողոսարաքիալն ասում է. հույսը বেরում է համբերություն, համբերությունը ցեզ համար դառնալու է փառцаրություն, որովհետև ինքն էլ գիտի, որ Աստված գալու է օկնականության այն բոլոր մարդկանց, ովքեր իր անունի համար նեղության մեջ են։ Ուրեմն, երբ մենք նեղվենք, նեղսրտենք քրիստոնյա լինելու մեរ պատճառով, ինչ որ փորձությունների պո, մեջ հայտնվենք չպիտի տկարանանք ամրանանք համբերենք եւ աղոտքով սпасենք տiroջ օկնությանը որը երբեք չի հուշանալու աստված օրդնի ամենքիս